Ես արցախցիներին մի հարց կտամ։ Առիթ եղել է մի անգամ, մեկին հարցրել եմ, չեմ ուզում անունով կոչումով ասել, Ստեփանակերտից էր, նոր էին եկել Արցախը հանձնելուց հետո նոր էին եկել, ասեցի, էս ինչ արեցիք դուք։ Կարող էիք գոնե զենքը պայթացնել, չտալ թշնամուն։ Փաշինյան այնտեղ էր։ Զենք հավաքեցին, տվեցին թշնամուն, միլիոնների, միլիարդների զենք։ Այդպես են պայքարում երկրի համար, հայրենիքի համար։ Բայց չենք կարող ժխտել, որ նրանք չեն պայքարել, տիկին Ես չեմ ասում չեն պայքարել են, որ այդքան տարիներով մնացել են, պայքարել են, բայց այնպես չի, որ Հայաստանից չեն պայքարել։ Շատ վտանգավոր իրավիճակ ստեղծեց թշնամին մեր ժողովրդի համար, արցախցիների համար։ Այդ վտանգավոր իրավիճակի մեջ ժողովուրդը չկարողացավ։ Նախ ես, եթե կհիշեք, օգոստոսի վերջին խնդրում եմ, ասում, խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ Արայիկ Հարությունյանը հանկարծ հրաժարական չտա։ Դա օգոստոսի վերջի իմ հարցազրույցներից մեկի ժամանակ եմ ասել։ Ինչու տվեց, դա դասալքություն էր, ինչի տվեց,